մի փոքր քանի թույլ աղում ենք, սենց եթե ուզում եք հավասար լինի, այսպես բերում ենք այս կողմը, շատ որ սիրուն լինի, ահա, դա շարունակում ենք ձգելու գործը, հիմա հինգերորդ կլաս, հա, սրանք հիշացնեմ, որ կարելի է կտրել, սիրում է կտրել, մարդկա չի սիրում, մարդկաս մակուրատնի չի, պետի կտրենք, այդ ճաշակի հարցա էլ, իստեղ սենց ենք, ով սրանց դեպքում էլ կարելի է կտրել, թողել քիչ շատ էլի, իստեղ մի տակ ուղակի կապեն, այստեղ քիչ պահենք, այսպես, օքեյ, հիմա, այս գործիքը ունենք, այսպես սիրուն, այսպես հանենք, տերատերին թղոտում, մի կոմիս լավը, որ մի կիչի հետ կարոտա, որ ներքևիս կտրվիս տղլիկը զապաս կրնելի,